Ամեկ պլուս լրատվականից Հերմինե Ղարիբյանը հարցնում է. Պարոն վարչապետ, ռուս խաղապահների Արցախ մուտքից հետո ինչ կարգավիճակ է ունենալու Արցախի բանակը, հատկապես որ Արևմտյան Մամուն արդեն գրում է, որ Հայաստանն ամբողջովին կորցրեց Արցախը, մի մասը հանձնելով Ադրբեջանին, իսկ մյուսը Ռուսաստանին։ Սա իդե վերջին հարցն է։ Գիտեք, Արցախի պաշտպանության բանակը ունենալու է նույն կարգավիճակը, ինչ ունի, որտեղ Արցախի պաշտպանության բանակը Արցախի պաշտպանության բանակն է։ Եվ նաև, երբ որ ես խոսում եմ 20-ից 35 հազար զինվորների մասին, այդ զինվորների մի հսկայական մասը հենց Արցախի պաշտպանության բանակի զինվորների մասին է խոսքը։ Եվ սա նշանակում է, որ Արցախի պաշտպանության բանակը կա, և Արցախի պաշտպանության բանակը շարունակելու է գոյություն ունենալ։ Եվ Արցախի պաշտպանության բանակը պետք է զարգանա, պետք է հզորանա և պետք է նաև երաշխավորը լինի Արցախի ինքնիշխանության։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շնորհակալություն եմ ուզում հայտնելին գործընկերներին, չենք բացառում, որ միգուցե և հնարավոր է, որ այս ձևաչափով